Ինքը NTP ընկեր էր, NTP մարդ էր, որ ինք իր հետևի ստանում էր։ Մայոր Սիմոնյանի մասին մարտական ընկերները դժվարանում են պատմել, չգիտեն ինչ ասել, ինչպես ասել, որտեղից սկսել, որ թե որպես մարդ, թե որպես կռվի ու կյանքի ընկեր լիարժեք կարողանա նրան նկարագրել։ Պատմելու շատ բան ունեն իհարկե, հատկապես նրա անցած մարտական ուղու տարբեր դրվագների մասին, բայց հատուկ նշանակության ստորաբաժանման մարտիկները շատ բան խոսել չեն կարող։ Ինչ նպատակ դնում էր իր առաջ, անպայման պետք է ասներ այդ նպատակին ու կապ չուներ ինչ խոչընդոտների կհանդիպեր։ Զինված ուժերի ապագա սպայի համար 2004 թվականը շրջադարձային էր։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ֆիզիկայի ֆակուլտետի այդ ժամանակվա ուսանող Հովիկը որոշում է կիսա թողնել ուսումն ու հաջորդ տարի ընդունվում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ։ Ավարտում է ռազմական կրթությունը լեյտենանտի կոչմամբ ծառայության անցնում ու մի քանի տարի մարտական հերթապահություն իրականացնում Տավուշի սահմաններին։ 2014 թվականից ծառայում էր հատուկ նշանակության զորքերում ու իր առջև գործի ու նաև կյանքի նպատակ էր դրել։ Մեր բանակը որքան հնարավոր է ուժեղ լինի, ինքը մենք բոլորս միասին նպաստենք այդ գործին, դրանով ապրում էր ինքը, երազանքեր, նպատակեր, որին մենք հետում ենք ընդառաջ։ Ինքը ամեն վարկյան ծառայում էր, ամեն վարկյան, իր առօրյան սկսվում էր ծառայությամբ, միջև քուն մտնելը, նույնիսկ իր երազները մեր գործի հետ կապված, մեր գործի բնույթի հետ կապված էին լինում, մեծ հզոր հրանտար էր և իր գործունեության բնույթով, իր նպատակասլությությամբ, իր գաղապարական իմաստով և այդ ամենը ամբողջացված միշտ ահուսարսապ էր ներկայացնում հակառակորդի համար։ Թե քանի անգամ են հատուկ նշանակության գործողությունների մասնակցելու հակառակորդին պատժիչ գործողություններով լրացրել Մայոր Սիմոնյանի կամ պարզապես իրենց ընկեր Հովիկի հրամանատարությամբ տղաները չեն էլ հիշում, բայց ամեն անգամ ասում են նրա վճռականությունն ու համառությունն արդեն իսկ գործի հաջողությունը երաշխավորում էին։ Ու շատերն էին բարի նախանձով նայում Հովիկին, զարմանում, թե ինչպես է այդքան հմուտ, խորությամբ ու նվիրվածությամբ տիրապետում իր գործին։ Հիմա ցավն ու ափսոսանքը մեծ է։ Խիզախ իր գործին փայլուն տիրապետող հրամանատարի ու նվիրված ընկերոջ կարիքը միշտ են զգալու։ Անփոխարեն էր է իր գործի մեջ, թե որպես ընկեր ամեն առումով։ Ասացված կա, որ անփոխարինելի մարդիկ չեն լինում։ Սիմոնյան Հովիկի պարագայում և ծառայակից ընկերները, այսինքն մենք և առօրյա կյանքում իրենց ճանաչողները կարող են վստահեցնել, որ լինում են, անփոխարինելի մարդիկ լինում են, և Մայոր Սիմոնյան Հովիկը դրա վառ կերպարն է, վառ ապացույցն է։ Իսկ հիմա բարձրացնում ենք մեր Թալիշի զորամասի դրոշը, մեր Սիմոնյան Հովոնա գիրոյ, Հովոնա ձերով արա։ Դերավակ լեյտենանտի կոչմամբ Սիմոնյանը 2016 թվականի ապրիլյան քարորյա պատերազմի օրերին Թալիշի մատույցներում հակառակորդի դիվերսիոն հետախուզական խմբերի ոչնչացման գործողություններին էր ակտիվ մասնակցելու, թիվ 170 մարտական դիրքի հետ գրաման գործողության ուղություններից մեկը ղեկավարել, որի համար էլ կապիտանի կոչման էր արժանացել։ Արցախյան վերջին 44-օրյա պատերազմի առաջին օրվանից Մայոր Սիմոնյանն առաջնագծում էր։ Շատ կարևոր դրվակ կա, որը ես պայն չեմ կարող ներկասնել, տարիներ հետո կբացահայտվի ով է եղել գործողության ղեկավարը, պարզ Սիմոնյան Հովոն, բայց անկատար թվացող գործողություններից մեկը։ Քարվաճար, Ջրական, Հադրութ, Կուբաթլու, Զանգելան, Ավետարանոց, Սղնախ, բոլոր այս ուղություններում կռիվ է տվել Հովիկ Սիմոնյանը։ Հերոսի մահով ընկել է հոկտեմբերի 30-ին Քարինտակ գյուղի պաշտպանության ժամանակ հակառակորդի հատուկ նշանակության ստորաբաժանումների առաջխաղացումը կանգնեցնելիս։ Հետ մահու արժանացել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Դժվար է խոսքեր գտնել, ինչ-որ բան ասելու կամ չգիտեմ, արտահայտել, ինքան անփոխարինել էր այդ մի խոսքով ասում է ամեն ինչ։ Հայկ Սահակյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն այսօր։